Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Դոնեցկում, Լուգանսկում, ինչպես նաև Խերսոնի և Զապորոժիեի մարզերում ռազմական դրություն հայտարարելու վերաբերյալ հրամանագիր է ստորագրել։ Ըստ Վլադիմիր Պուտինի, տարածաշրջանի ղեկավարներն իրավունք կունենան ստեղծել շտաբներ, որոնք կհամակարգեն աշխատանքն անվտանգության բարելավման ուղղությամբ։ Պուտինը կարգադրել է երրորդ ժամկետում առաջարկություններ ներկայացնել ձեռնարկվող միջոցառումների վերաբերյալ։ Ըստ մամուլում շրջանառվող լուրերի, Իհեճուկը Սարեմուտքի Իրանը պատրաստվում է հրթիռների եւ անօթաչու թռչող սարքերի նոր խմբականակ մատակարարել Ռուսաստանին։ Ըստ պարբերականների, սպառազինության վաճառքի շուրջ պայմանավորվածությունը կողմերը ձեռք են բերել հոկտեմբերի 6-ին, երբ Մոսկվայեն ժամանել Իրանի հեղափոխության պահապանների կորպուսի ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչները։ Պաշտոնական Թեհրանն ու Մոսկվան կտրականապես հերքում են սպառազինության արգու վաճառքի մասին պնդումները։ Իրանի իշխանությունները հավաստիացնում են, թե ռուս-ուկրաինական հակամարտության կողմերից եւ ոչ մեկին չեն օգնում եւ առհասարակ դեմ են պատերազմին։ Ավելի շուտ հայտնի էր դարձել, որ Ուկրաինայի մայրաքաղաքը հարձակման է ենթարկվել իրանական արտադրության տասնյակ անօթաչու սարքերով։ Քաղաքապետ Վիտալի Կրիչկոն հայտնել էր, որ Կիևի կենտրոնական թաղամասերից մեկում 4 պայթուն է եղել, կան զոհեր, այդ թվում հղիկին։ Բնակելի շենքերի փլատակների տակ մարդիկ են մնացել։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել էր, թե կամիկաձե դրոնները եւ հրթիռները գրոհել են ամբողջ Ուկրաինան։ Իսրայելը զենք չի վաճառի Ուկրաինային, հայտարարել է Իսրայելի պաշտպանության նախարար Բենի Գանցը։ Պաշտպանության նախարարը եւս մեկ անգամ ընդգծել է. Պետությունը պատրաստ է օգնել Ուկրաինային, բայց դա չի կարող լինել ռազմամթերքի տեսքով։ Վլադիմիր Պուտինի եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի այլ կերպ ասած մտերմի հարաբերությունները զայրացրել է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, գրում է Bloomberg-ը, նշելով, չնայած սանկցիաներին, Անկարան կարևոր գործընկեր է դարձել Մոսկվայի համար։ Վաշինգտոնի պաշտոնյաները բանակցություններ են վարել թուրք պաշտոնյաների հետ Ռուսաստանի նկատմամբ սահմանված տնտեսական սահմանափակումների պահպանման վերաբերյալ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պատվիրակությունը հանդիպումներ է ունեցել նաև Թուրքիայի կենտրոնական բանկի ղեկավարի եւ Անկարայի Ստամբուլի գործարար խմբերի ներկայացուցիչների հետ։ Նախատեսված են հանդիպումներ երկրի ֆինանսների նախարարության ներկայացուցիչների հետ։ Շոտլանդիան մտադիր է անկախության հանրաքվե անցկացնել, քանի որ Մեծ Բրիտանիայում իշխող պահպանողական կուսակցության ֆինանսական քաղաքականությունը եւ ԵՄ-ից դուրս գալու հետևանքները բացասաբար են անդրադառնում երկրի տնտեսական զարգացման վրա։ Շոտլանդիայի ազգային կուսակցությունը նոր քարոզարշավ է սկսել Շոտլանդիայի անկախության երկրորդ հանրաքվեի համար։ Հունիսի 28-ին հրապարակվեց վերջնական օրինագիծը, որը նախատեսում է հանրաքվեի անցկացում 2023 թվականի հոկտեմբերի 19-ին, սակայն Լոնդոնը հրաժարվեց հարցի քվեարկություն անցկացնել։